Նախագաբակ Օսահակյանն ու առաջին տիկին Անահիտ Սահակյանը քվեարկել են Ստեփանակերտի 1 կոտորակ 22 ընտրատեղամասում։ Երրորդ նախագահը վերահաստատել է, որ պաշտոնավարումն ավարտելուց հետո կապրի Արցախում, շարունակելով նպաստել երկրի զարգացմանը։ Այդպիսի նպատակ ունեմ մնալու մեր Արցախում եւ իմ հնարավորությունների շրջանակներում օգտագործել մեր ժողովրդին եւ մեր հայրենիքին։ Ես այս համապետական ընտրությունները ընկալում եմ որպես իրադարձություն եւ այս երկար տարիների ընթացքում բոլոր ընտրությունները լինեն դրանք տեղական ինքնակառավարման մարմինների, լինեն դրանք խորհրդարանական ընտրություններ, նախագահական ընտրություններ, նպաստել են մեր երկրի անվտանգության աշխարհը այլ ավելի բարձր դարձնելու, նպաստել են մեր տնտեսությունը զարգացնելու և նպաստել է մեր կյանքի շարունակությանը այլ ավելի հաստատակամություն հաղորդելու։ Պատասխանելով ամենաշատ հնչող հարցին, Բակո Սահակյանը հղում է արել կորոնավիրուսի տարածումը կանխարգելող միջգետաշական հանձնաժողովի աշխատանքին։ Երկրի ղեկավարը հիշեցրել է առաջնահերթը քաղաքացիների առողջությունն է։ Բացառվում է, որ մենք դիմենք այնպիսի որոշումների և գործողությունների, որի հետևանքով կվտանգվի Արցախյան հանրապետության քաղաքացիների առողջությունը և նրանց անվտանգությունը։ Մենք անց ենք կացրել բազմաթիվ և բազմանպատակ քննարկումներ և եկել ենք այդ տրամաբանական որոշումը, որ ունենք բոլոր նախադրյալները սահմանադրության պահանջների համապատասխան այս ընտրությունները կազմակերպելու և անցկացնելու։ Ինչպես գիտեք, այս պահի դրությամբ չի գրանցվել կորոնավիրուսի դեպք և մեր միջգերատեսչական հանձնաժողովի շրջանակներում մենք մշտական դիտարկում ենք անցկացնում և այդ որոշումը եղել է գիտակցված և ինչու՞ չէ, նաև հիմնավորված։ Բակո Սահակյանի գնահատմամբ այս ընտրություններով Արցախը հերթական անգամ կապացուցի, որ վաղուց է բռնել ժողովրդավարության ճանապարհը։ Երկիրը 13 տարի ղեկավարած Բակո Սահակյանի համոզմամբ պետականաշինության գործընթացում հաջողել ենք համայն հայության գործուն աջակցությամբ։ Արցախը չի պատկանում միայն արցախցիներին, Արցախը հավասարաչափ պատկանում է աշխարհի տարբեր ծայրերում ապրող մեր հայրենակիցներին և այս երկար տարիների ընթացքում մենք զբաղված չենք եղել միայն արցախցիների ֆիզիկական անվտանգության ապահովմամբ, մենք զբաղված չենք եղել միայն արցախցիների, արցախի քաղաքացիների բարեկեցության աշխարհը բարձրացնելով, մենք գիտակցել ենք, որ իրականացնում ենք հատուկ առաքելություն այն է հայ ժողովրդի արժանապատվությունը բարձր պահելու և ես շատ ուրախ եմ, որ ապրում եմ երկրում, որտեղ մեր ժողովուրդը գիտակցում է այդ առաքելության նշանակությունը և իր կարողությունների շրջանակներում ամեն ինչ արել է և հետայսուել ամեն ինչ կանի հայ ժողովրդի արժանապատվությունը բարձր պահելու։ Այս ընտրությունները յուրահատուկ հնարավորություն են ապագայում այդ առաքելությունը ավելի արդյունավետ կատարելու և ես համոզված եմ, որ այդպես է լինելու։ Նարեկ Սահակյան, Մայր Մկրտչյան, օր